Ողջույն, սիրելի adekvatներ, այսօրվա ուղի եթերը հենց հատուկ adekvatների համար է, որոշ բարձեր կա, որոնք պարզաբանման կարիք ունեին։ Լսի, բայց խենք մենակ adekvatներին, մենք ողջույնում։ Էսի հենց մենակ իրանց համար է, չէ՞, որ էսի իրանց համար է, էլի ոնց որ էս մեկը կոնկրետ։ Չէ, իրականում բոլորին ենք ողջունում, ոչ բոլորին ենք սիրում, սիրում ենք մենք adekvatներին։ Նախ ներողություն ենք խնդրում, որ այսքանի օրը մի քիչ պասիվ ենք կոնտենտի առումով։ Դա կախված է զուտ պրոցեսուալ քաշքշուկ, չասեմ, բայց ինչ-որ գործընթացների հետ կապված, այդ իրավական գործընթացների հետ կապված մարալիկում տեղի ունեցած հարձակման, այդ քրեական գործի հարուցման հետ։ Այս խմորը դեռ ահագին ջուր է խմելու, մեզանից էլ ահագին էներգիա ու ժամանակ է տանելու, բայց մենք աշխատենք դրան զուգահեռ մեկը adekvat-ի edge-ը ակտիվ պահել։ Այն ինչ տեղի ունեցավ մարալիկում, իհարկե արդեն մեր համար ակնհայտ է, և կան բոլոր հիմքերը, որ սա նախապես մի խումբ անձանց կողմից նախապես պլանավորված հարձակում էր, հարձակման հիմնական նպատակը մեզ ներքաշել մեր իրավական գործընթացի մեջ, որի սպառնալիքի ներքո մենք մեր գործունեությունը կդադարեցնեինք կամ կշտկեինք, ասենք ասեմ։ Մեզ այն փաստը, որ քաղաքական մակարդակով որևիցե անց ներկա իշխանությունների չդատապարտեց տեղի ունեցածը, մեզ արդեն հուշում է, որ մենք ճիշտ էինք մեր գնահատականում, երբ որ ասացինք, որ սա առաջի դեմքի մակարդակով պլանավորված գործողություն էր։ Ավելին, ոչ միայն դատապարտող հայտարարություններ չեղան, նույնիսկ արդարացման տենց փորձեր ձեռնարկվեցին, ինչպես գիտեք, Դավիթես Հանասարյան վարչապետի վերահսկողության ծառայության պետը մեկնեց, անմիջապես մեկնեց մարալիկ ու իմիջիալոց նույնիսկ կեղծ լուրեր տարածելով փորձեց արդարացնել հարձակվողներին։ Այդ գրոհի ալիքին միացավ Հայաստանի հանրային հեռուստատեսությունը, իդեմս հաղորդավար Արմեն Դուլյան, չէ՞, Դուլյանը, ով տենց ամբողջ օրը Facebook-ում նույնպես կեղծ տեղեկություն տարածելով փորձում էր ապացուցել, որ մենք ինչ-որ բան ենք սադրել, այսինքն մոտավորապես նույն տրամաբանությունները, ոնց որ բռնաբարողը ասում է աղջիկը կարճյուպկա էր հագել, դրա համար բռնաբարել եմ, այդ քարոշչական հարցակումը Facebook-ում, սոցիալական ցանցերում, պետական հիմնարկների միջոցով, ես նույնիսկ ասեի, վկայում է այն մասին, որ սա բարձրագույն իշխանական ուղղակներում պլանավորված ակցիա էր, ընդ որում ակցիայի հաջորդ փուլը սկսվեց անմիջապես հարցակումից հետո։ Մարալիկի հայտնի կազմակերպված այդ հարցակումից անմիջապես հետո սկսվեց այդ հարցակման հաջորդ տրամաբանական փուլը, որ Արտուրը նշեց Facebook-յան այդ ակտիվությունը պետական պաշտոնյաների եւ այլն, բայց ես նաեւ կառանձնացնեմ շատ կարեւոր մի կետ, ինչի համար ըստ երևույթին մենք նաեւ ստեյության մենք այսօր եթերում ենք։ Մարալիկի կազմակերպված հարցակումից անմիջապես հետո սկսվեց Facebook-յան մեր էջերի վրա գրոհը, որտեղ կան այդ գրոհի ընթացքում հնչում են կոնկրետ սպառնալիքներ մեր անձի եւ առողջության նկատմամբ, այսինքն դա իրավական լեզվով եթե ասեմ, այդ սպառնալիքները շատ կոնկրետ են, շատ կոնկրետ են, ու այդ սպառնալիքները արդեն իրանք իրական օգտատերերի միջոցով են արվում։ Դրանց մի քանի օրինակները այս եթերից հետո ես կտեղադրեմ, adekvat edge-ում կտեսնեք։ Կա օրինակ մարդ, ով ինքն իրեն հայտարարել է ֆաշիստ Facebook-ում, դա իրական մարդու մասին է խոսքը, եւ սպառնում է, ասենք, իմ հետ շատ հաշվի արդա տեսնի, գա սպանի, քթնի, ընդ որում երկու օր է ինչ որ այդ ակտիվ փնտրտուկներով զբաղված, ինչ որ վիդեոներ է տեղադրում, որ հեսա գալու եմ ես, ինչ որ ոչնչացնի սպանի, բան ու ինձ դու անպտանգ ես այս պահի դրությամբ, էլի։ Դա ես հելա։ Դա շատ դու մտել է։ Այս պահին կա այդ կոնկրետ օրինակը սպառնալիքի, եւ բայց դա ընդհանրապես կապ չունի, մենք շատ ուժեղ մոտիվացվում ենք այդ ամեն ինչով, չէ՞, մոտիվացվում ենք, չէ՞։ Ասեմ ավելին, ամեն սպառնալիք մեզ ավելի է մոտիվացնում, եթե չեմ սխալվում, մեր ադմինը մոտ 1000 օգտատեր է արդեն բանարը այս մի 2 օրվա ընթացքում։
Այո, սա միանշանակ մեզ միայն մոտիվացնել է, ես ուզում եմ, որ բոլորը հասկանան, որ մենք ոչ միայն չենք լռելու, այլ էլ ավելի ակտիվանալու ենք։ Բոլորը պետք է շատ հստակ գիտակցեք մեր մոտիվացիան հիմնական։ Մենք օբյեկտիվորեն հիմնավորված կարծում ենք, որ պետությունը կազմականդվում է, սննկանում է, ոչնչացում են, ամրոցի վերջի պատերը քանդվում են, ընդ որում քանդվում են արտաքին որոշ ուժերի ուղղորդմամբ և ֆինանսավորմամբ։ Այսինքն այն երկիրը, որտեղ իմ երեխան պետք է ապրի, որտեղ ուրիշ տենց ապրելու առանձնապես տեղ չունի, սննկանում է և ստեղծում է մի իրավիճակ, որտեղ իմ երեխայի անվտանգությունը երաշխավորող պետությունը կազմականդվում է։ Ոչ մի սպառնալիք, ոչ մի գործողություն հարցակում չի կարողանա ինձ հետ պահել, ինձ լռեցնել կամ ինչ-որ բան անել, հունից անել։ Ձեզ վստահեցնում եմ, բոլոր այս գործողությունները միայն ավելի են խրախուսելու մեր գործունեությունը։ Ասեմ ավելին, արդեն ակնհայտ է, որ յուրաքանչյուր նման գործողություն մեր համակիրների բանակը կրկնապատկում է։ Իմ համար մեծ անակնկալ էր այդ մարալիքի օրը Facebook-յան արձագանքը, օրինակ մասնավորապես։ Դրանից զատ մենք բազմաթիվ անձնական նամակներ ենք ստանում, մարդիկ կոնկրետ օգնության առաջարկներ են անում։ Հիմա կա այս փուլում կա գործողության երկու հնարավոր տարբերակ։ Այո, գործողության երկու հնարավոր տարբերակ կա, մինչև այդ տարբերակները ասել է, ես ցանկանայի այդ բոլոր այն մարդկանց, ովքեր իրենց աջ գործուն աջակցություն են մեզ ցուցաբերում, Facebook-ում նամակներ են գրում, պատրաստ են մեր կողքը լինել, մեր անվտանգությունը ապահովել եւ այլն, այդ բոլոր այդ մարդկանց ես կասեմ շնորհակալություն եւ կասեմ, որ այդ ադեկվատության կղզյակը, որը որ կա սոցցանցերում, դա որևիցե կերպով չի փակվելու, չի վերանալու, չի խմբագրվելու, դա այդ գործը շարունակվելու է։ Գործողության երկու տարբերակ։ Առաջին տարբերակը դա այն է, երբ որ պետությունը ինքը վերցնի այս ամեն ինչի հանգուցալուծումը իր ձեռքը, այսինքն իրավապահ համակարգը լեթարգիական քնից զարթնի, կա այդ թոթափի իր վրա այդ քաղաքական կաշկանդվածությունը ու իրավական ճանապարհով այս ամեն ինչը հանգուցալուծվի։ Կրկնեմ, խոսում ենք կոնկրետ փաստերի մասին, որոնք կոնկրետ հանցակազմ են պարունակում, այսինքն ինչ-որ վերացական բաներ չի, ֆեյքեր չի եւ այլն եւ այլն, ինքը կոնկրետ մարդիկ են, ովքեր կոնկրետ քարոշչության տակ մնացած են ու իրենք կոնկրետ հանցակազմ պարունակող գործողություններ են անում։ Սա մի տարբերակն է, ինձ համար կոնկրետ դա, ես ինձ ասեմ, ինչ-որ ցանկալի տարբերակն է։ Երկրորդ տարբերակը, եթե պետությունը չզբաղվի այդ ամեն ինչով, այսինքն եթե իրավապահ մարմինները թերանան, ծուլանան, ինչ-որ տենց կարմիր բանակի նման 5 րոպե ուշ հասնեն կամ ինչ-որ սենց հարցերի մեջ ընկնեն, այդ դեպքում ես ոչինչ չի մնա մեզ ադեկվատներից բոլորիս վերաբերվում, քան այս ամեն ինչը ավելի այսպես ձևակերպել որպես շարժում, իրացնել օրենսդրությամբ մեզ վերապահված ինքնապաշտպանության բնական իրավունքը, այսինքն օրենքի շրջանակներում, սա ուզում եմ շեշտեմ, գործող օրենսդրության շրջանակներում իրականացնել մեր սեփական անվտանգության հարցերի լուծումը, ձևավորել խմբեր ադեկվատներից, ադեկվատ մարդկանցից, իմիջիալոց այդ առաջարկը վերջի մի քաներում ամենաշատն է հնչել մեզ դեպի, ձևավորել խմբեր ու զբաղվել ինքնապաշտպանությամբ, հիմա պետություն ենթա չկա, ինչ անենք, կհայտարարենք իհարկե այդ մասին ավելյալ, որ պետություն վերջնականապես գոյություն չունի, իրավապահ համակարգը գոյություն չունի, ու մենք արդեն մենք մեր ձեռը կվերցնենք ամեն ինչ, մեր սեփական անվտանգությունը կարծում եմ մենք վատ չենք կազմակերպի, չէ՞։ Դե լավ կկազմակերպենք, թե վատ այդ ժամանակը ցույց կտա, բայց այո, խնդիրը միանշանակ կա, պետության հիմքը բռնություն կիրառելու մենաշնորհն է, եւ նույնիսկ բռնության սպառնալիքի կիրառման մենաշնորհը, քաղաքացիական պայմանագրի տեսությունը հենց դրա մասին է, որ քաղաքացիները պայմանավորվում են, որ outsource են անելու բռնություն կիրառելու եւ բռնության սպառնալիքը կիրառելու մենաշնորհը պետությանը։ Եթե պետությունը այդ ֆունկցիան չի կարողանում ստանձնել, ուրեմն քաղաքացիները հավաքվում են եւ ուրիշ ինչ-որ մարմնին են outsource անում, պատվիրում, ասեմ, անվտանգության ապահովումը։
Ես հույս ունեմ, ես նարեկի պես հույս ունեմ, որ այո, այդ քնից կարթնանա, իրապահամարկարգի սնանկ, միտումնավոր սնանկացման պրոցեսը կդադարի, նեղ անձնական քաղաքական շահերից դրդված այդ պրոցեսը, և պետությունը կզբաղվի իր քաղաքացիների անվտանգությամբ։ Եթե դա տեղի չունենա, այո, մենք ստիպված կլինենք ինքնակազմակերպվել և օրենքով վերապահված մեզ իրավունքների շրջանակներում մեր և մեր համակիրների անվտանգությունը ապահովել։ Ինչպես նաև պաշտպանել այլակարծությունը մեր երկրում։ Դա ևս մեր խնդիրների շարքում է դասվում, պաշտպանել այլակարծությունը, այսինքն այլ կարծիք ունենալու իրավունքը։ Մենք այլակարծության, այսպես ասեմ, կղզին ենք, հա, համարվում հիմա շատ-շատերի աչքերում։ Մենք կպաշտպանենք ձեր բոլորի այլ կարծիք ունենալու, լսելու իրավունքը։ Ի դեպ, կցանկանայի վերջում անպայման շեշտել, որ այդ խմբերի ձևավորումը, որ մենք ասացինք, որ հետագայում ավելի կոնկրետ տեսնենք, կհասկանանք ոնց ենք անում, նույնիսկ եթե բանը հասնի դրան, մենք չենք պատրաստվում ոչ ես, ոչ պարոն Դանելյանը, որովհետև մեկի վրա հարցակվենք, հա, դա հարցակման տեսք չի ունենալու։ Մենք բռնությանը դեմ ենք ամեն դեպքում, արի դել ասենք, անձամբ շրջբաղվել այդ խուլիգանների հետ, ինչ-որ տես բաներ անելու, դեմ ենք, մենք շատ ավելի կարևորը լուրջ գործեր ունենք, որով կփորձենք զբաղվել, արդեն ավելի կտեսնեք հրապարակային են դրանք։ Իմ մոտ այսքանը։ Շնորհակալություն ուշադրության համար։